Մենաշնորհների մասով մեխանիկորեն մնացած մենաշնորհներ կան։ Գիտեք, այսինքն նորից զուտ եթե կար նախկինում ինչ-որ մի ընկերություն, ով 10 տարի շարունակ ինքն էր մենաշնոր, այսօր նա շահեկան դիրքերում է եւ նրա հետ մրցակցության մեջ մտնելու համար ամեն ընկերություն չի որ կարող է մտնել նրա հետ մրցակցության։ Պետք է շատ խոշոր ընկերություն լինի, որ նույն ծավալներով ինչ որ X ապրանքը ներկրի, որպեսզի ձեռնտու լինի այս ընկերությանը։ Կոռուպցիայի հետ կապված բնականաբար կան դեռ պաշտոնյաներ, կան երաժշտություններ, որտեղ այդ կոռուպցիան չի վերացել, բայց վստահեցնում եմ, որ աշխատանքներ տարվում են եւ կհասնենք նրան, որ երկրում ամբողջությամբ կբացակայի կոռուպցիան, բայց մաքսիմալին կհասնենք։